ևս այսօր ձեր բողոքի ձայնն եք եկել բարձրացնելու, ի՞նչն է դրդել, որպեսզի այսօր պայքարի դուրս գաք։ Իմ հողը ծախողի անշնորհ քայլն է ինձ դրդել, որ ես շարժման մասնակցեմ ու պահանջելով հետ բերեմ իմ հողը։ Ես այս հողի վրա ծնվել եմ, մեծացել եմ, դաստիարակություն եմ ստացել բարոյական ընտանիքում, բարոյական շրջապատում, և ոչ թե աղանդավորների և չգիտեմ երկիրը ծախողների համ։ Արդյունք կտա պայքարը։ Անպայման, մեր պայքարը, մենք միշտ պայքարել ենք, առաջ են գնացել, հաղթել ենք 41 թվի պատերազմի թշնամիներին, հիմա էլ մեր թշնամուն էլի կհաղթենք 22 թվականին։